արդեն ռեալ կուրսի վտանգ կայս ու Հայաստանի առաջնորդած ու թակարդը մենք այսօր անկախություն ենք տոնում, որը ձեռք ենք բերել 96 տարի առաջ, եւ ես կարծում եմ մեր իրական անկախության սկիզբը հենց այդ տարեթվից պետք է հաշվի, որովհետեւ դա ձեռք բերվեց ճակատամարտով, արյան գնով եւ մեր ողջ ժողովրդի համախմբման շնորհիվ, եւ մենք այնքան թանկ ենք վճարել այս անկախության համար, որ ոչ մի բան մեզ չի կարող ստիպել, որ մենք հրաժարվենք այդ ամենամեծ ձեռքբերումից։ Միշտ դժվարություններ ճանապարհին կան, կլինեն եւ եղել են, բայց ի պատիվ մեր ժողովրդի մենք այդ դժվարությունները հաղթահարել ենք, լինելով ամենադժվարին տարածաշրջանում, որը լի է տարբեր տեսակի հակամարտություններով, հակասություններով, հակադրություններով։ Միշտ հայ ժողովուրդը չի կարողացել հանգիստ խաղաղ ապրել առանց կողքից անհանգիստ որևէ շարժումների դիմագրավելու, և մենք դրան սովոր ենք։ Կարծում եմ հիմա էլ աշխարհակաղական իրավիճակը իհարկե արդիական շրջանում բնույթը փոխում է, բայց ըստ էության նույն մարտահրավերները մեր առաջ կանգնացեն, մենք պետք է համախմբվենք միշտ, որ կարողանանք պահել մեր անկախությունը, դա ամենամեծ մեծ ձեռքբերումն է։ Ռուսաստան կողմից բառնայինուամենայնիվ երկու պետականությունը փորձել են հիմա հարաբերությունը, որը դարձել է դասական կարևորը, պահել ինչը պետք է հիմա ամենակարևորը, պետք է կորցնեն, առաջին իր դերը խաղացել է, եւ բնականաբար եթե առաջին հարաբերությունը չլիներ, ոչ երկրորդը կլիներ, ոչ էլ երրորդը, դրանք զարգացման էտապներ պետք է դիտեն, ոչ թե համարել ինչ-որ մեկը կորավ, մյուսը անդրադ ոչինչից ստեղծել, այդպես չի լինի։ Հիմքը դրվել է այստեղ, հիմքը դրվել է մայիս 28-ին 18 թվականին, եւ կարծում եմ արդեն եթե 96 տարի մենք կարողանում ենք մեր անկախությունը պահել, դա արդեն մեծ բան է ասում։ Իսկ դուք այս Ռուսաստանի կողմից Ադրբեջանի զենքի վաճառքը վտանգավոր համարում եք Հայաստանի համար, Ռուսաստանին ի՞նչ է կատարվում, արդյոք դա ռուսաստանը հիմա իր շահերն ունի, բնականաբար մենք չի դիտենք Ռուսաստանը, որ միայն Հայաստանի հետ պետք է ինչ-որ հարաբերություններ պարտավորի, մենք պետք է նայենք մենք ինչ ենք կարողանում ձեռք բերել մեր անվտանգության առումով, եւ կարծում եմ այսօր իհարկե կարելի է ավելի մեծ այլընտրանքներ ունենալ, բայց այսօր հիմնական մեր անվտանգության համակարգը պայմանավորված է այդպես է ստացվել, ապքով, հայ-ռուսական հարաբերություններով, սակայն ես կարծում եմ, որ պետք է իհարկե ժամանակներ, որ արդեն վաղուց է դա հասունացել, պետք է դա ավելի այլընտրանքներ ունենանք, ավելի բազմազան դառնա մեր անվտանգության համակարգը, որպեսզի ավելի երաշխավորված լինի անկախությունը։